Տիկին Թամարան է ռուստատեսային թվայնացման մասին մի քանի օր առաջ է լսել։ Այն, որ անալոգային հեռարձակումն անջատելուց հետո հեռուստացույց դիտելու հնարավորությունից կզրկվի, արդեն գիտի, բայց համապատասխան սարք չի պատրաստվում գնել։ Հեռուստացույցը վարձակալած բնակարանի տիրոջն է, նորի համար էլ գումար չունի, եղածով օրվա հացի խնդիրն է կարողանում լուծել։ Ինձ չեն զանգել այդ առումով, որ Տիկին Թամարան ներկայացեք, որ պիտի դիմում գրեք եւ այլն եւ այլն։ Չէ։ Տեղյակ չեմ եղել, որ պիտի ես նախորդ գնայ 6 ամիս առաջ։ Սա նշանակում է Թամարայի ընտանիքն այն 48733 ընտանիքներից հանկում չէ, որոնց պետությունը սոցիալապես անապահով է համարում եւ նրանց հեռուստատեսային թվային ընդունիչների հարցն անձամբ է հոգալու։ Այս սարքավորումներն արդեն Հայաստանում են մի քանի օրից տարածքային կառավարման եւ արտակարգ իրավիճակների նախարարությունը կսկսի բաժանել եւ ավենային հավանականությամբ դրանից հետո անալոգային հեռարձակումը Հայաստանում կավարտի իր գոյությունը։ Անխուսափելի է թվայնացման գործընթացին մասնակցելու աշխարհում, որտեղ ամենապարզ դրամաբանությամբ արդեն իսկ 15 թվականին աշխարհում չի արտադրվել հեռուստացույց, որը անալոգային հեռուստացույց է։ Ըստ էության դա արտադրությունից դուրս եկած ձև է, եւ եթե որևէ առանձին երկիր ինքնավարնացում չիրականացնի, ապա իր քաղաքացիները 1-2 տարի հետո այլևս ուրեմն արևտրային կազմակերպությունների չեն կարողանալու ձեռք բերել հեռուստացույցեր, հնարավոր չի լինելու պահպանել հին հեռուստացույցերը, վերանորոգել, որտեղ նաև պայստամասեր չեն արտադրվելու եւ այլն եւ այլն։ Թվային հեռուստատեսության առավելություններն անալոգայինի համեմատ շատ են, ասում է Հայաստանի հեռուստատեսային եւ ռադիոհաղորդիչ ցանց ընկերության գլխավոր տնօրեն Գրիգոր Ամալյանը։ Առաջին հերթին կապահովեն անհամեմատ բարձր որակով պատկեր եւ ձայն։ Տալիս է անալոգային հեռուստատեսության մեջ երբևէ գոյություն չունեցած ինտերակտիվ բաղադրիչը, երբ հեռուստադիտողը կարողանում է ընտրել ինչ տեսքով, նախընտրելի ձևով դիտել իր հաղորդումները, եւ մյուս կողմից տալիս է նաեւ հեռահաղորդակցական ոլորտի զարգացման լայն հնարավորություններ։ Այն որ թվային հեռուստատեսության առավելությունները շատ են, հասցրել ենք համոզվել դեռ նախորդ տարի հունիսից արդեն Հայաստանում գործում է թվային հեռուստատեսությունը, փոխարենը երկարաձգվում են անալոգային հեռարձակման դադարեցման ժամկետները, պատճառները սոցիալական են։ Մեր քաղաքացիներից շատերը դեռ չունեն համապատասխան թվային ընդունիչներ հեռարձակում ապահովելու համար։ Կարծում եմ հունվար ամսվա մեջ արդեն Հայաստանի միջազգ բնակավայրում այդ սարքերը անապահով քաղաքացիներին հատկացված կտան եւ սպառված կլինեն պետական պարտավորությունները մեր անապահով քաղաքացիների նկատմամբ։ Ըստ Գրիգոր Ամալյանի, մինչեւ այդ հարցը չկարգավորվի, անալոգայինը կշարունակի գործել, բայց շատ կարճ ժամկետով, այնպես որ այն քաղաքացիները, որոնք դեռ չեն գնել համապատասխան թվային ընդունիչներ, պետք է շտապեն, եթե ցանկանում են շարունակել օգտվել հեռուստատեսության մատուցած ծառայություններից։ Սոնա Հակոբյան, Աշոտ Խաչատրյան, Երկիրն այսօր։